Պաշտպանության նախարարությունը հերքել է Բաքվի հերթական կեղծհաղորդագրությունը։ Թե իբր մարտի 18-ի ժամը 22:20-ից մինչև մարտի 19-ի ժամը 1:40 ընկած ժամանակահատվածում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակել են սահմանագոտու արևելյան և հարավարևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Պաշտպանական գերատեսչությունը հիշեցնում է, վարչապետի աշխատակազմը առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի, դրանց մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչ օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Հայաստանի Պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, վարչապետի աշխատակազմի դիրքորոշման համապատասխան պատրաստ է հետաքննել Ադրբեջանի ՊՆ հաղորդագրությունը հիմնավորող փաստերը, դրանք Հայաստանին փոխանցելու պարագայում։ Ադրբեջանը Հայաստանին չի փոխանցել Հայաստանի զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի խախտման ոչ մի փաստական տվյալ։ Միևնույն ժամանակ վարչապետ Փաշինյանը իր գրառմամբ մեկ անգամ եւս հիշեցրել է, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի նախագիծը համաձայնեցված է եւ սպասում է ստորագրման։ Պատրաստակամություն հայտնել իր ստորագրությունը դնել այդ փաստաթղթի ներքո։ Սահմանադրական դատարանի 2024-ի սեպտեմբերի 26-ի որոշումը ակնհայտ դարձրեց, որ Հայաստանի սահմանադրությունը չի պարունակում որևէ տարածքային պահանջ որևէ երկրի նկատմամբ։ ԱԳՆ խոսնակն է հայտարարել։ Մատնացույց արել, որ հենց Ադրբեջանի սահմանադրությունն է տարածքային պահանջներ պարունակում Հայաստանի նկատմամբ, բայց նաև ընդգծել, որ խաղաղության համաձայնագրի համաձայնեցված տեքստը լուծում է այս խնդիրը։ Մարտի 19-ից 20-ը ԱԳ նախարար Միրզոյանը պաշտոնական այցով կգտնվի Բրազիլի Դաշնային Հանրապետությունում։ Ծրագրված է Միրզոյանի եւ Բրազիլի ԱԳ նախարարի հանդիպումը, որի արդյունքների մասին նախարարները հանդես կգան մամուլի համար հայտարարություններով։